Հարգելի գործընկերներ, այսօր քննարկում ենք պարոն Գևորգյանին ազգային ժողովի մշտական հանձնաժողովի նախագահ առաջադրելու հարցը, բայց պետք է ներողություն խնդրեմ բոլորից եւ քիչ շեղվեմ թեմայից եւ խոսեմ այսօր ազգային ժողովում տեղի ունեցած մի միջադեպի, մի տհաճ միջադեպի մասին։ Մենք ականատես եղանք միմյանց հասցեին հնչած վիրավորանքների, ազգային ժողովի լիագումար նիստերի դահլիճ հրավիրվեցին անվտանգության աշխատակիցներ եւ նիստը նախագահողը ստիպված եղավ ընդմիջել մեր նիստը։ Որն է պատճառը։ Պատճառների մասին խոսում ենք գրեթե բոլորս։ Ընդդիմությունը ունի իր տեսակետը։ Իշխանության ներկայացուցիչները, իշխանության խմբակցության ներկայացուցիչները ունեն իրենց տեսակետը։ Եվ ես դա համարում եմ նորմալ։ Համարում եմ նորմալ, որովհետև ազգային ժողովը ձևավորվել է հենց այդ տրամաբանությամբ։ Կա խմբակցություն, որը ներկայացնում է իշխանությանը, եւ կան խմբակցություններ, ընդդիմադիր խմբակցություններ, որոնք ներկայացնում են ընդդիմությանը։ Մենք բոլորս այստեղ հայտնվել ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեզ տրված ձայների շնորհիվ։ Եվ մենք ստեղ բոլորս ներկայացնում ենք ոչ թե միայն մեզ ընտրած քաղաքացիներին, այլ մենք բոլորս ներկայացնում ենք Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին, այդ թվում եւ մեզ չընտրած։ Այս մեկ շաբաթվա ընթացքում քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավորները մշտապես իրենց ելույթներում անդրադառնում են մի թեզի եւ փորձում են հանրության մեջ տպավորություն ստեղծել, թե մենք եկել ենք ստեղ աշխատելու, ուզում ենք լավ գործեր անենք, արագ ավարտենք այս ազգային ժողովի ձևավորման գործընթացը եւ անցնենք աշխատանքի։ Հարգելի գործընկերներ, այո, դուք ստացել եք մեր քաղաքացիների քվեն, որի արդյունքում ձևավորել եք կառավարություն։ Դուք ունեք իշխանություն թե գործադիր մարմնում, թե օրենսդիր մարմնում։ Եվ երկրում բարեփոխումներ բերելը, երկիրը բնականon պահելը, երկրի անվտանգությունը ապահովելը, երկրի սահմանները անսասան պահելը, դա ուղիղ ձեր պարտականությունն է եւ ձեր պատասխանատվությունը։ Ընդդիմության պարտականությունը եւ պատասխանատվությունը օպոնենտ լինել իշխանություններին, քննադատել իշխանություններին, երբեմն այդ քննադատությունը լինելու է շատ սուր, երբեմն այդ քննադատությունը լինելու է ոչ հաճելի ձեզ եւ ձեր գործընկերներին։ Եվ մենք եկել ենք ազգային ժողով, մեզ պատվիրակել են ազգային ժողով, մեր այն քաղաքացիները, որոնք համաձայն չեն եղել ձեր կառավարմանը, համաձայն չեն եղել ձեր վարվող քաղաքական կուրսի հետ։ Եվ մեզ մեղադրել նրանում, որ մենք ձեզ քննադատում ենք, կարծում եմ ճիշտ չէ։ Տեղից մշտապես ինչ-որ ռեպլիկներ են լինում, ելույթներ են լինում, հարց ու պատասխաններ են լինում։ Շատ դեպքերում այդ հարց ու պատասխանները կամ ելույթները նմանվում են, ինձ հիշեցնում են մի հին լավ անեկդոտ, որ մեկի թեկնածությունը ներկայացնելուց դահլիճից մեկը ասում է, այս մարդու աղջիկը անբարոյական է։ Հետո սկսում է արդարանալ, ասել, որ նման բան չկա, որտեվ ես աղջիկ չունեմ, ասում է դե գնա ապացուցի։ Հիմա անպատասխանատու ինչ-որ հայտարարություններ ենք անում հիմնազուրկ,
որից հետո փորձում ենք ապացուցել, որ նման բան չկա։ Հարգելի գործընկերներ, ես ողջ կյանքս ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը, Արցախի Հանրապետությանը եւ հայ ժողովրդին։ Եվ կարծում եմ չկա մի մարդ, ում երակներում հոսում է հայ արյուն, կամ մեր երկրում Հայաստանի Հանրապետությունում ապրող մեր եզդի ասորի քուրդ մեր բարեկամ ժողովուրդը, որոնք պատրաստ չեն անգամ իրենց կյանքը զոհել հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն Արցախի Հանրապետության եւ հանուն հայ ժողովրդի, որ ասում եք համագործակցել, ես չգիտեմ, որևէ մեկը կասկած ունի, որ եթե Հայաստանի Հանրապետությանը ինչ-որ մի արտաքին սպառնալիք լինի, կամ պետք լինի մեր միասնական դիրքորոշումը Հայաստանի Հանրապետության պետական կամ ազգային շահ առաջ մղելու, մենք դեմ ենք լինելու կամ միասնական չենք գործելու, ոչ, հավատացեք, որ գործելու ենք միասնական եւ ցույց ենք տալու մեր բոլորիս միասնությունը, բայց նաեւ տպավորություն է ստեղծվում, որ իշխանության ներկայացուցիչները փորձում են իրենց ելույթներով, իրենց տեղից երբեմն ոչ նորմալ ռեպլիկներով ստեղծեն մի իրավիճակ, որ ընդդիմությունը սկսի չխոսել այն ավերիչ պատերազմի հետևանքների մասին, չխոսի, թե ի վերջո ինչու եղավ այս պատերազմը, ինչու զոհվեցին մեր հայրենակիցները, ինչու մենք կորցրեցինք Արցախի, մեր հայրենիքի արցախյան հատվածի 75%-ը, ինչու է մինչև այսօր ադրբեջանական զինուժը պաշտոնական տվյալներով մոտ 3.5 կիլոմետր մխրճվել Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք եւ դուրս չի շպրտվել մեր տարածքից։ Դրա գնահատականը պետք է տրվի, այդ հարցերի պատասխանները պետք է տրվեն եւ այդ հարցերը մենք մշտապես բարձրացնելու ենք։ Հաճելի լինի դա ձեզ, թե ոչ։ Պարոն Սիմոնյան, պետք է անդրադառնամ նաեւ ձեր ելույթին։ Դուք ասացիք, որ եկեք սկսենք զրոյական կետից։ Ձեր ելույթի չհասցրեց տեխնիկական պատճառներով խոսել պատգամավոր Հայկ Մամիջանյանը, ուստի մի քիչ ուշացումով ես անդրադառնամ։ Կարծում եմ ձեր այդ առաջարկությունը ավելի տրամաբանական կլիներ, եթե մինչ այդ դուք հայտարարեիք, որ չեղարկելու եք կամ չեղարկել եք հայտարարած կարգապահական տուժը։ Չնայած այն հանգամանքին, որ ես գիտեմ, կանոնակարգով նման լիազորություն ազգային ժողովի նախագահ չունի, բայց գոնե քաղաքական մակարդակով մի քաղաքական հայտարարություն անեիք, որ չեղարկենք եւ սկսենք զրոյական կետից։ Շնորհակալություն ուշադրության համար։ Շնորհակալություն պարոն Վանեցյան, ցավոք սրտի չեղարկել կարող է միայն խորհրդի նիստը, իսկ մենք ձևավորված խորհուրդ չունենք։ Եվ կարող եք ընկալել իմ հայտարարությունը որպես նման մի քայլ, եւ ես հանձնառու եմ այն ամենին, ինչ որ ես հայտարարել եմ, եւ տեսնում եք, որ մեր բոլոր